Սենայի երեք վարչապետը իհարկե արձագանքեց մի փոքր Հայաստանում վագներականների գտնվելու հետ կապված հրապարակումները ստուգելու առումով։ Ձեզ ինչ է հայտնի, արդյոք սա իսկապես իրականությանը համապատասխանող տեղեկություն է և ԱԱՑ-ն այժմ զբաղվում է այս հարցով։ Դե, ըստ էության դուք էլ եք տեսել, որ մամուլում հրապարակումներ են եղել նմանատիպ, ազգային անվտանգության ծառայությունը չի կարող ուղղակի այդ հրապարակումների կողքով անցնել, բնականաբար ցանկացած նման հրապարակում պետք է ստուգվի դրա իսկությունը, հասկանանք բոլորս, և նորմալ պրոցեսը, երբ որ նման հրապարակումները ստուգվում են, այլ մանրամասների, բնականաբար ես դրանից ավել մանրամասների չեմ տիրապետում, բայց ես նաև ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ մշտապես ուրեմն ընտրական պրոցեսներում արդեն նաև մենք նախորդիվ դրա դեպքը ունեցել ենք դիմընտրություններին, երբ որ սահմանային կուտակումներ են լինում, տարբեր, ուրեմն անհայտ աղբյուրներից տարբեր քաոտիկ բնույթի տեղեկատվություններ են տարածվում, արտաքին ուժերը ըստ էության էլ ավելի են փորձում իրենց այստեղի պրոյեկտներին ուրեմն աշխուժացնել, որպեսի երկրում որևէ քաղաքական փոփոխություն իրականացնել, և մենք գործ ունենք այս գործընթացի հետ, ընտրական գործընթացի, և ես մեր հանրությանն էլ կոչ եմ անում չտրվել այդ մանիպուլատիվ սադրիչ բնույթի տեղեկատվություններին և գնալ և իրենց համանդրական պարտքը կատարել սեպտեմբերի 17-ին։ Եվ մի ճշտում